Մայրաքաղաքի պարեկները ծառայություն իրականացնելիս նոյեմբերի 15-ի գիշերը Լուկաշինի փողոցում նկատել են Nissan մակնիշի ավտոմեքենայի վարորդի և ուղևորի կասկածելի վարքը։ Պարեկներին տեսնելուն պես ուղևորը մեքենայից նետել էր պոլիէթիլենային տոպրակ, որում կային կպչուն ժապավենով տասնյակ փաթեթներ։ Ժամը 1:45-ին Լուկաշինի փողոցի հետնամասում թմրամիջոցներ իրացնելու կասկածանքով պարեկները ձերբակալել և համայնքային ոստիկանության Մաշտոցի բաժին են ներկայացրել Էջմիածնի բնակիչ 25-ամյա ուղևորին և Գորիսի բնակիչ 32-ամյա վարորդին։ Պարզվել է, որ տոպրակում կա ավելի քան 150 փաթեթ։ Վարորդը հայտնել է, որ փաթեթներում մարիխուանա տեսակի թմրամիջոց է։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են քննչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։